Կարուս սևակ, ամենքը իրենց բախտից են դժգո, և ոչ թե խելքից։ Իսկ ես, Տեր Աստված, կրակն եմ ընկել իմ խելքի ձեռքից։ Խելք ունենայի, վաղոց է ես կարգին մարդ դարձել, ես կարող էի սենյակ տալ վարձով, և ոչ թե վարձել։ Խելք ունենայի, ինչ հարկավոր է, ես այն կանեի, եթե հաստ է պետք, բարակս որն է, հաստ կմանեի։ Խելք ունենայի, ինչ հարկավոր է, ես այն կերքեի, տեղն ընկած տեղը տեղի կտայի, ինձ կհերքեի, ու կլինեի ոչ դեմ, ոչ էլ թեր, այլ ոսկե միջի, գլուխը քարը թողեժան լիներ, միայն շատերին գեղեցիկ թվար, հերն էլ անիծած թող ներկված լինի, միայն թե դուր գա, խապվեն, հավանեն, գրողի ծոցը թող որ սուտ լինի, միայն թե կույր-կույր աշտեն, դավանեն, ում էլ հարցնես, խելքից չդժգո, այլ միայն բախտից, անաստված աստված, ինչու ես տվել անխելքի բախ։